Newmeg-ը ներկայացնում է գերմանացի ռեժիսոր, գրող, Թուրքիայից ներգաղթած հայ հրեական արմատներով Նուրան Դավիթ Քալիսի վեպը։ Քննադատներն այն կոչում են սարսափելի սառը և կատաղի վեպ, գանգստա ռեպ։ Und übe keinen Verrat an dem, der mich bezahlt. Հոր մահից հետո Ալենը թողնում է դպրոցը և դառնում ակումբի դռնապան։ Միակ նպատակը շատ փող աշխատելն է։ Սիրած աղջկա և ընկերների դավաճանությունից հետո գիշերները վերածվում են անցյալի ու ներկայի միջև կանգ առած ակնթարթների։ Ինչպես ապրել, ինչ դառնալ, ապրել գերմանացու կյանքով, մոռանալ անցյալն ու հայրենիքը, հողն ու հորը։ Գիրք կարոտի, հանձնվելու և վերածնվելու դժվար փորձերի մասին, որտեղ հերոսների հոգեբանական և սոցիալական դիմանկարները ինքնակենսագրական են։ Eine Reise zurück. Und irgendwann Հուզիչ, դրամատիկ և ցնցող դեբյուտային վեպ՝ վայրի ու կրքոտ, կոպիտ ու խենթ զգացմունքների ու Հայաստան վերադարձի մասին։ Նուրան Դավիթ Քալիս, «Լուսինը մեր արևն է»։ Գրքի գլխավոր գործընկեր Սինեմա Սթար։